համահայկական աշխարհագրականը ներկայացնում է։ Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ։ Առաջին ալիքի եթերում Օտարամայի ճամփեքի վրա ծրագրի 711-րդ թողարկումն է, եւ 711-րդ ճամփան կրկին բերեց մեզ Եգիպտոսի Արաբական Հանրապետությունը։ Մենք սկսել ենք այս երկրին նվիրված հաղորդումների նոր շարք, որի ընթացքում ձեր ուշադրության ենք ներկայացրել մայրաքաղաք Կահիրեն և այնտեղ պահպանված հայկական հարուստ ժառանգությունը։ Այսօր շարունակում ենք պատմել Եգիպտոսի մասին և կլինենք երկրի մեծությամբ երկրորդ քաղաք Ալեքսանդրիայում։ Ալեքսանդր Մակեդոնացու կողմից մեր թվարկությունից առաջ 332 թվականին հիմնված բնակավայրը ժամանակին հելլենիստական շրջանի Եգիպտոսի մայրաքաղաքն էր։ Հին Ալեքսանդրիան հայտնի էր բազմաթիվ կառույցներով, որոնցից էին աշխարհի 7 հրաշալիքներից մեկը համարվող Փարուսը, որը չի պահպանվել, և գրադարանը, որը վերստեղծվել է մեր օրերում։ Ալեքսանդրիայի գրադարանն աշխարհի մեծ և հարուստ գրապահոցներից էր, որտեղ ծաղկման շրջանում կար մոտ 400 000 ձեռագիր։ Անուշադրության մատնվելու, հրդեհվելու և մեր թվարկության 7-րդ դարում արաբական արշավանքների արդյունքում գրադարանը դադարեց գոյություն ունենալուց։ Այն վերստեղծվելու նպատակով Եգիպտոսը 1986 թվականին դիմեց ՅՈՒՆԵՍԿՕ-ին այդ ծավալու նախագծի իրականացման տեխնիկական և ֆինանսական հարցերը ճշտելու համար։ Եգիպտոսի կառավարությունը 4 հեկտար հողատարածք տրամադրեց նոր գրադարանի կառուցման համար։ Նախագիծը կյանքի կոչվեց և 2002 թվականին բացվեց Ալեքսանդրիանա կոչվող գրադարանը, որն այսօր գործում է որպես գրապահոց և մշակութային կենտրոն։ Այստեղ է գտնվում նաև միջազգային դպրոց, որը պատրաստում է կադրեր Եգիպտոսի և Մերձավոր Արևելքի գրադարանների համար։ 2011 թվականին Եգիպտոսում կազմակերպված հեղափոխության օրերին բնակիչները կենթանի պատ էին կազմել գրադարանի շուրջը, որպեսի պաշտպանեն այն։ Սա աշխարհի խոշոր գրադարաններից մեկն է, որտեղ հասանելի է ավելի քան 500,000 կտոր գրականություն, ևս մոտ 7,5 միլիոն պահվում է գրապահոցներում։ Գրադարանի պատին փորագրված են աշխարհում հայտնի բոլոր լեզուների այբուբենները, այդ թվում նաև հայոց այբուբենի տառերը։ Ալեքսանդրիայի անկումը սկսվել է մեր թվարկության 4-րդ դարում, իսկ միջին դարերում քաղաքը գրեթե չուներ ազդեցություն։ 1517 թվականին թուրքերը գրավեցին Եգիպտոսը, ինչն էլ ավելի վատ տարածրեց քաղաքի վիճակը։ 18-րդ դարում այստեղ ապրում էր ընդամենը 6000 մարդ։ Ալեքսանդրիայի վերածնունդը սկսվեց 19-րդ դարում, 1820 թվականին քաղաքը կապվեց Նեղոս գետի հետ, վերականգնվեցին առևտրային կապերը, իսկ Եգիպտոսի ղեկավար Մուհամեդ Ալի Փաշան այստեղ տեղափոխեց իր նստավայրը։ Ալեքսանդրիայում պահպանված պատմամշակութային ժառանգությունն այնքան մեծ է, որ մինչ այժմ իրականացվում են պեղումներ և հայտնաբերվում են գտածոներ։ Ալեքսանդրիան երկրի արդյունաբերական և առևտրային կարևոր կենտրոններից է։ Այստեղ է գտնվում նավահանգիստը, որն ապահովում է երկրի արտաքին առևտրի մեծ մասը։ 1854 թվականին քաղաքը միացվել էր Կահիրեին երկաթգծով, որն առաջինն էր ամբողջ աֆրիկյան մայրցամաքում։ Այսօր Ալեքսանդրիայի կյանքում մեծ դեր է խաղում նաև տուրիզմը, շնորհիվ մշակութային հարուստ ժառանգության և ավելի քան 30 կիլոմետր ձգվող լողափի։ Այստեղից բացվում են գեղեցիկ տեսարաններ ծովի և քաղաքի վրա։
Եգիպտական հազարամյա քաղաքակրթությանը ցանոթանալու համար կարող եք գալ այս երկիր Air Cairo ավիաընկերության միջոցով, որի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Անրի Վատուր ընկերությունն է։ Այն իրականացնում է Երևան Շարմ էլ-Շեյխ Երևան կանոնավոր թրիչքներ, իսկ ամռան ամիսներին ավելանում են նաև Երևան Հուրգադա Երևան թրիչքները։ Որպեսի պատկերացնեք Ալեքսանդրիայի տուրիստական գրավչությունը, բավական է իմանալ, որ հենց այստեղ են գալիս հանգստանալու Եգիպտոսի տարբեր քաղաքներում ապրող մարդիկ։ Նրանք սիրում են Ալեքսանդրիան, որը տարբերվում է երկրի մյուս բնակավայրերից մաքրությամբ, տուրիստների մեծ հոսքերով, զարգացած ենթակառուցվածքներով, համեղ խոհանոցով և քաղաքակիրթ առևտրի պայմաններով։ Համարվում է, որ Ալեքսանդրիան հնի և նորի քաղաք է, որտեղ կարելի է համատեղել ժամանակակից կյանքը բնակավայրի հնագույն պատմության ուսումնասիրության հետ։ Այստեղ պահպանվել են քաղաքի ինժեներների մնացորդներ։ 391 թվականին քրիստոնյաների և հեթանոսների միջև սրված հակամարտության պատճառով Ալեքսանդրիայում զանգվածային անկարգություններ սկսվեցին։ Իշխանությունները որոշեցին քանդել հետանոսական կառույցները և 392 թվականին ավերվեցին Դիոնիսոսի տաճարը, բազմաթիվ անտիկ քանդակներ և ամֆիթատրոնը։ Անմիջապես քաղաքի կենտրոնական հատվածներից մեկում ցանկապատ տարածքում պահվում են 5 քաղաքի կառույցների մնացորդները, որոնք այստեղ ոչ ոք չի ցանկանում քանդել, փոշիացնել, տարածքն էլ վաճառել բարձրահարկ կառուցելու համար։ Այստեղ լավ են հասկանում հինշինությունների արժեքը և քաղաքն ամեն տարի միլիոնավոր դոլարների եկամուտ է ստանում այն տուրիստներից, ովքեր գալիս են տեսնելու այն, ինչ մնացել է երբեմնի մեծ և հռչակավոր քաղաքից։ Ասում են, որ այստեղ էր գործում Եգիպտոսի ռոմեական միակ թատրոնը, որտեղ ոչ միայն խաղում էին դերասաններ, այլև ելույթներով հանդես էին գալիս քաղաքական գործիչներ և իմաստուններ։ Ասում են, այս տարածքում է եղել նաև Ալեքսանդրիայի հայտնի համալսարանը։ Քաղաքում այսօր գործող օպերային թատրոնը բացվել է 1921 թվականին։ Շենքը, որում այն գործում է, կառուցվել է 1918-ին Եգիպտոսի հարուստ մարդկանցից մեկի, Բադրա Էլդին Կերդանի համար, ով որոշեց այստեղ հիմնել թատրոն։ 2000 թվականին սկսվեց շենքի վերակառուցումը, որը տևեց մոտ 4 տարի։ Արդյունքում ստացվեց շքեղ շինություն։ Այսօր այստեղ գործում են Կահիրեի օպերային թատրոնի մասնաճյուղը և Ալեքսանդրիայի սիմֆոնիկ նվագախումբը։ Օպերայի շենքի դիմաց կանգնեցված է Եգիպտոսի առաջին վարչապետ Նուբար Փաշայի արձանը։ Նուբար Փաշան հսկայական դերակատարում է ունեցել Եգիպտոսի հայամանքի կյանքում։ Նա 3 անգամ զբաղեցրել է երկրի վարչապետի պաշտոնը և այդ աշխատանքին զուգահեռ հասցրել է ծավալուն աջակցություն ցուցաբերել տեղի հայերին։ Եգիպտոսին մատուցած ծառայությունների համար նա ստացել է պետական բազմաթիվ շքանշաններ և տիտղոսներ։ Նուբար Փաշան զբաղվել է ինչպես Եգիպտոսի հայ գաղութի, այնպես էլ ամբողջ հայ ժողովրդի քաղաքական ճակատագրի, մշակույթի ու լուսավորության հարցերով։ Աջակցել է Թուրքիայից Եգիպտոս անցած հայ տարագիրների օգնության գործին, դրամական միջոցներ տրամադրել, հայկական պարբերականների հրատարակմանը և դպրոցների հիմնադրմանը։ Նաև կազմակերպել է հայ մատենագիրների ֆրանսերեն թարգմանությունն ու հրատարակությունը։ 5-6-րդ դարերում Ալեքսանդրիան քրիստոնեական արևելքի կարևոր կենտրոններից էր, որ Հայաստանից ուսանելու էին գալիս երիտասարդներ։ Պահպանվել են տեղեկություններ, որ Մովսես Խորենացին և Եղիշեն նույնպես սովորել են այստեղ։ Հայերի հոսքը դեպի Ալեքսանդրիա մեծացավ 18-րդ դարի կեսին։ Այդ ժամանակ քաղաքում լայն գործունեություն էին ծավալել բազմաթիվ հայ վաճառականներ և արհեստավորներ։ Տեղի հայ համայնքին հսկայական աջակցություն է ցուցաբերել մեծահարուստ Պողոս Բ. Յուսուֆյանը, ում նվիրատվություններով կառուցվել են դպրոցներ ու եկեղեցի։ 1950-ական թվականներին քաղաքում բնակվում էր մոտ 8000 հայ։ Այսօր Ալեքսանդրիայում ապրում է մոտ 2000 հայ, ովքեր հիմնականում Եգիպտոսում ծնված և քաղաքացիություն ունեցող հայեր են։ Ամենքի կյանքը կենտրոնացած է հայոց առաջնորդարանի և հայկական բարեգործական ընդհանուր միության շուրջ։ Եգիպտոսում մենք նկարահանումներ էինք կատարում մեր ծրագրի Վաղեմի բարեկամ Եգիպտոսի հայոց թեմի առաջնորդ Գերաշնոր Տերաշոտ եպիսկոպոս Մնացականյանի օգնությամբ։
Շնորհակալություն եմ հայտնում Տեր Աշոտ եպիսկոպոս Մնացականյանին մեր այս ծրագրերին բազմակողմանի աջակցություն ցուցաբերելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև Եգիպտոսում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Կարեն Գրիգորյանին մեր նկարահանումներին աջակցելու համար։ Ծրագրի գործընկեր Անդրիվա Տուր, Եգիպտական Air Cairo ավիաընկերության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Յուրաքանչյուր 3/7 և 5/7 իրականացվում են կանոնավոր թռիչքներ դեպի Շարմ էլ-Շեխ, իսկ հունիսի 9-ից Հուրգադա քաղաքներ։ Անդրիվա, շահիր ժամանակի և տարածության մեջ։ Ալեքսանդրիայի հայ համայնքի զարգացումը մեծապես կապված է գործարար և բարերար Պողոս Բ. Յուսուֆյանի անվան հետ, ով գնել էր հողամաս և այն տրամադրել հայկական հաստատությունների գործունեության համար։ Այդ տարածքում են այսօր գործում ազգային առաջնորդարանը, Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին, Պողոսյան վարժարանը և Մելքոնյան մանկապարտեզը։ Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցու կառուցումը տևել է 2 տարի և ավարտվել 1884 թվականին։ Շինարարական աշխատանքների համար բացի անվանի բարերարներ Պողոս Բ. Յուսուֆյանի և Նոբար Փաշայի խոշոր նվիրատվություններից գումար են հավաքել Ալեքսանդրիայի հայ համայնքի բազմաթիվ ներկայացուցիչներ։ Մինչ այժմ սրբավայրը 2 անգամ վերակառուցվել է 1914 և 47 թվականներին։ Եկեղեցին նախնական եղել է փայտաշեն, այնուհետև տարիների ընթացքին, երբ որ կարիքը զգացվել է, կառուցել են նոր մեծ եկեղեցի 1884 թվականին և անշուշտ ժամանակի ընթացքին ենթարկվել է վերանորոգության, ավելացվել է զանգակատան բաժինը և զանգակատան բաժինով դեպի վեր եկեղեցի վերնատունն է կառուցվել։ Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին գործող սրբավայր է, որտեղ պարբերաբար կազմակերպվում են արարողություններ, նշվում են եկեղեցական և պետական տոներ։ Մեր նկարահանման ժամանակ այստեղ նույնպես պատարակ էր։ Առաջնորդարանում ստեղծված են բոլոր պայմանները հայ համայնքի ներկայացուցիչների հանդիպման, քննարկումների կազմակերպման, ազգային մշակույթի և գրականության նմուշների ցուցադրության և համայնքի համար կարևոր այլ նախաձեռնությունների իրականացման համար։
Այստեղ տեղադրված է Պողոս Բեյ Յուսուֆյանի կիսանդրին։ Պողոսյան ազգային վարժարանը բացվել է 1840 թվականին և սկզբնական շրջանում կոչվում էր Արամյան, այնուհետև Պողոս Բեյան, իսկ 1899 թվականից Պողոսյան։ Կրթօջախը ազգային առաջնորդարանի տարածք է տեղափոխվել 1888-ին։ Եկեղեցու ճիշտ դիմացը կառուցված է եղել ազգային վարժարանը, բայց տարիների ընթացքին նոր վարժարան է կառուցվել նույն տարածքի վրա և դպրոցի շենքը վերածվել է ազգային առաջնորդարանի, որ ծառայում է մինչև այսօր։ Վարժարանի շենքը, որ գտնվում է, ինչպես ասացինք, նույն տարածքի վրա, ունի նաև մանկապարտեզի բաժին, որ կրում է Մերկոնյան եղբայրների անունը, որ հանդիսանում են հիմնական բարերարները մանկապարտեզի։ Ցավոք սրտի ի տարբերություն Կահիրեի, Ալեքսանդրիայի հայության թիվը շատ նվազ է, և այդ իսկ պատճառով նաև քիչ են աշակերտության թիվը։ Եվ ամենափառավոր շրջանին մենք ունեցել ենք 768 աշակերտ, երկսեր վարժարան է եղել, բայց ներկայիս դժբախտաբար ամենայն հավանականությամբ վերջին տարին պիտի լինի վարժարանի գործունեության, որովհետև բավարար թվով աշակերտներ չունենք, որպեսզի կարողանանք 2021 և 2022 ուսումնական տարին վարժարանը բաց պահել։ Առաջնորդարանի տարածքում է գտնվում Հայոց ցեղասպանության զոհերի հուշարձանը։ Այստեղ են նաև Նուբար Փաշայի տապանաքարը և դամբարանը։ Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցունից պարտեզում կա ևս մեկ դամբարան։ Այստեղ իր վերջին հանգիստն է գտել Առաքել Բեյ Նուբարյանը, ով եղել է Եգիպտոսի կառավարության անդամ Աբաս առաջինի օրոք։ Սրբավայրի բակում է գտնվում շուրջ 36 տարի շարունակ Մուհամեդ Ալի Փաշայի կառավարության հայ անդամներից մեկի Պողոս Բեյ Յուսուֆյանի դամբարանը։ Մոտակայքում տեղակայված է Թաքվուր Փաշա Հակոբյանի կիսանդրին։ Ալեքսանդրիայի հայկական երկրորդ եկեղեցին Սուրբ Գևորգը գտնվում է տեղի հայկական գերեզմանատան տարածքում։ Սրբավայրը կառուցվել է 1927 թվականին։ Գտնվում ենք Ալեքսանդրիայի ազգային գերեզմանատան մեջ։ Գերեզմանատան կենտրոնում 1927-ին կառուցվել է Սուրբ Գևորգ Մատուր եկեղեցին։ Ազգային գերեզմանատունը գտնվում է Միջերկրականի Ծովեզրյա շրջանին։ Անձրևների և ստորգետնյա ջրերի պատճառով տարածքի մեջ որոշ ռելիեֆային փոփոխություններ են տեղի ունեցել,
եւ ներկայիս աշխատանքներ են տարվում հիմնովին վերանորոգելու եւ վերակառուցելու գերեզմանատունը։ Այսօր այսքանը, հետագայում ևս կշարունակենք պատմել այս երկրի ու տեղի հայկական հարուստ հետքերի մասին։ Առայժմ ամբողջովին ձեր Ռաֆայել Հովանիսյան։